Կապելով անցյալը ներկայի հետ մենք խոսում ենք դեմքերի երևույթների մասին եւ առանց բացառությունների։ Պրոֆիլում այսօր արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանն է։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Գանք անցյալից։ Դուք ՀԱԿ-ում Հայաստանի առաջին ներկայացուցիչն եք եղել եւ նաեւ ՄԱԿ-ի Վիեննայի գրասենյակում։ Հա։ Լավ էլ գիտեք։ Արհասարակ կպատմեք, ինչ պայմաններում Ղարաբաղյան կարգավորման գործընթացում է ինքնին անցավ ՀԱԿ-ի մանդատի ներքո, որովհետև նույն օրինակ 92 թվականի մայիսի 8-ին Թեհրանում Հայաստանի եւ Իրանի նախագահները, ինչպես նաեւ Ադրբեջանի նախագահի պաշտոնակատարը համատեղ հայտարարություն ստորագրեցին եւ կա գնահատականներ, որ սա Իրանի կողմից միջնորդական լուրջ հայտ է, բայց ըստ էության ձախողվեց այդ միջնորդությունը։ Կպատմեք մեզ, ինչ հանգամանքների պայմաններում process անցավ ՀԱԿ-ի մանդատի ներքո եւ ինչու օրինակ Իրանի միջնորդությունը ձախողվեց։ Ես ուրեմն եկա Վիեննա այդ կազմակերպության կազմավորման արշալույսին, եթե կարելի ասել։ Հիշում եք, հավանաբար Հելսինկիում էր դրա նախորդ ուրեմն գրասենյակը, հետո տեղափոխեցին Վիեննա Հովբուրգ պալատ, եւ ես եկա հենց բացման ժամանակ։ Ադրբեջանը չկար, Ադրբեջանը դեռ չէր եկել, մի քանի ամիս հետո եկավ, ներկայացնում էր Թուրքիան, շատ փորձված դիվանագետ էր, դեսպանը եւ մեծ խումբ էր, եւ բնականաբար հարցակողական, այսպես ասած, դիրքերի վրա էին, որտեվ դա, եթե հիշում եք, ամենաթունջ ժամանակն էր պատերազմական գործողությունների, Քելբաջար այդ ժամանակ գրավեց, եւ բավական ծանր վիճակ էր այնտեղ, այն առումով, որ Ռուսաստանի պատվիրակությունը պարզապես իմ բախտը բերեց այդ առումով, որ նրա նախագահը, այսինքն ներկայացուցիչը, դեսպանը, ես մինչև այդ միասին մենք աշխատել էինք Մոսկվայում եւ լավ հարաբերություններ ունեինք հարևան ուրեմն վարչությունում էր աշխատում, նա բավական բացի պաշտոնական դիրքորոշումից մարդկային առումով լավ վերաբերմունք ուներ շատ։ Մնացածները այնտեղ Հունաստանի դեսպանի հետ լավ հարաբերություններ կար եւ հատկապես լավ հարաբերություններ ունեի ես Կիպրոսի դեսպանի հետ, կիներ, երիտասարդ աղջիկ էր։ Ես ինչու եմ այս բոլորը ասում, որ շատ անպատրաստ էինք մենք մտնելու այդ դիվանագիտական խոհանոցում աշխատելու համար, եւ գիտեք ո՞տե ինչումներ, ես հետո հասկացա, որ սկզբից չէի գլխի չէին գնում, թե ինչ է կատարվում, որովհետեւ դե մոսկովյան սովորությունով աշխատանքային ոճով եկել եմ, այսպես ասած, ակտիվ աշխատելու։ Շատ էր տարբերվում այդ աշխատանքը։ Դե իմ ամբողջ դա եմ ուզում ասել, դրվածքը այսպես էր, նախ ես որ տեսա, որ չեմ ստանում, ոչ մի փաստաթուղթ չեմ ստանում, հասկանում եք, ցուցում, այսպես ասած, հա, Հայաստանից ոչ մի բան չի ինձ գալիս, որ ես հասկանամ, թե ինչ պետք է անեմ։ Գիտեք, դեսպանի համար առաջինը դա կենտրոնի ցուցումներն է, որ նա այսպես պետք է անի, այսպես չպետք է անի, սրա վրա պետք է ուշադրություն դարձնի, սա ընդունված այբուբենական ճշմարտություն է, հա։ Եվ ես, եւ կապն էր շատ վատ, ոչինչ չկար, հասկանում եք, ես էլ չեմ խոսում կենցաղային բանը, սա արդեն այլ հարց էր, գրեթե ես եկել եմ դատարկ տեղի վրա, առանց փողի, առանց հնարավորությունների, եւ երբ որ հնարավորություն էր լինում կապվելու անգամ հեռախոսով, ինձ ասում էին, որ հանգիստ նստի, նա ասում էր արտաքին գործերի նախարարությունից, հա, ես գիտեմ, որ դա գալիս էր նախագահական ապարատից, հետո ես հասկացա, թե ով է այնտեղ, այսպես ասած, ուղորդում այդ բոլորը, դրվածքը այսպես էր, դրվածքը հետևյալն էր, որ ընդհանրապես ոչ մի նախաձեռնություն չցուցաբերել եւ որթեգրել կրավորական դիրքորոշում։ Դա այն նույն ժամանակահատվածում, երբ որ 91-ից 93-ին ակտիվ պատերազմական միանգամայն ճիշտ է, ի՞նչն էր պատճառը ձեզ համար, որպես դիվանագետ դուք չէիք ընդվզում, թե ինչ է խնդիրը։ Դե ընդվզելը դա քիչ է իհարկե, եւ փորձում էր ինչ-որ բաներ անել, բայց դա շատ քիչ օգուտ էր տալիս, որովհետեւ դրվածքը այդպիսին էր, հասկանում եք,
ակտիվություն չցուցաբերել մի խոսքով թե ինչումն էր բանը ես հետո հասկացա որ դա քաղաքական գիծ էր որովհետև նման ձևի աշխատելու դեպքում մենք անընդհատ մեր վրա հրավիրում էինք հակառակ կողմի կրակը ես նկատի ունեմ թուրքերի եւ բանը հասավ այնտեղ հասնում էր այնտեղ որ ինձ ինֆորմացիա ես ստանում էի թե ինչ է կատարվում որոշ շափով ռուսական դեսպանը շատ լավ հարաբերություն ունեին ֆրանսիայի դեսպանի հետ պարզապես մոտեցան ընտանիքներով մոտեցան եւ այլն գիտեք դեպք է եղել դա դիվանագիտության պատմության մեջ անհավանական բան է նա ուրեմն շիֆր հերագիրը ծածկագիրը վերևի մասը փակեց եւ տվեց որ ես կարդամ դեսպանին ուղարկած ուրեմն տեղեկատվությունը տեղեկանքը կապված արցախյան դեպքերի հետ այն ժամանակ դարտինգ կար այստեղ կին դեսպան էր հա ինձ շատ օգնեց շատ էր օգնում ինֆորմացիայով նաեւ հունաստանի դեսպանը եւ հատկապես կիպրոսի դեսպանը եւ ես ասում եմ բավական ծանր էր այդ պայմաններում աշխատելը հարկ եղավ եւ չունեի ես աշխատող հետո եկավ մի հատ երիտասարդ տղա շատ անփորձ անհրաժեշտ էր պարզապես գիտեք ինչ կա այսպես որոշ չափով կուրորեն աշխատելու որոշ առումով նաեւ բնազդաբար ինտուիցիայով աշխատելու բայց դա իհարկե լավ աշխատանքային ոչ չէ եւ հետո չասել որ մենք թե ինչ խնդիրներ ունենք այնտեղ որ դա ազգային ազատագրական շարժում է դա նշանակում է հավասարեցնել զերոյի այդ աշխատանքը պարոն Նավասարդյան դուք ասացիք որ դուք հետո հասկացաք որ դա քաղաքական գիծ էր եւ կոորդինացվում էր նախագահական ապարատից նպատակը ո՞րն էր դե չգիտեմ թողեմ ես թողնեմ եզրակացությունները թե ինչու էր այդպես հարաբերական հարցում ինչ դիրքորոշում մենք ունեինք օֆիցիալ դիրքորոշման մասին է խոսքը դե գիտեք ինչ օֆիցիալ դիրքորոշումը մի բան է հա գործնական դիրքորոշումը դիվանագիտության մեջ բոլորովին այլ բան է կարելի ասել մի բան բայց տակից կողքից անել բոլորովին այլ բան դա շատ ընդունված ձև է շատ լավ այդ տակից կողքից անելու առումով դուք ստեղից որևէ ինստրուկցիա չեք ստանում դե երկար ժամանակ ոչինչ չէր գալիս ես նորից ասում եմ մինչև եղավ 94 թվականի հանդիպումը նախագահների բոլոր եթե հիշում եք Բուդապեշտում որտեղ կետերը դրվեց երի վրա որ Ղարաբաղը համարվում է բանակցային կողմ ես այնտեղ առաջի անգամ տեսա ուրեմն Քլինտոնին Ելցինին բոլոր ղեկավարներին Փարապանց Լուկաշենկոին եւ Լևոն Տեր-Պետրոսյանն էր եկել ես Բուդապեշտ եկա ուրեմն Վիեննայից հայկական խմբի հետ մասնակցելու Եվ դրանից հետո որոշ չափով կարծես թե փոխվեց մտեցումը խնդիրների, ակտիվություն եւ այլն եւ այլն։ Եվ ես դրանից հետո արդեն ես վերադարձա Երևան։ Ահա։ 94 թիվն էր դա։ Ես վերադարձա Երևան։ Դրանից հետո ինչպես զարգացավ այնտեղ հարաբերությունները, դժվարանում եմ ասելու։ Չնայած աշխատելու համար բավական լավ պայմաններ կար, որովհետեւ Ավստրիայի կառավարությունը շատ բարենպաստ պայմաններ ստեղծեց մեզ համար նույնիսկ նրանք վարձատրում էին գրասենյակային ուրեմն աշխատողներին ծախսերը հա վարձի ծախսերը հա եւ շատ այնպես լավ վերաբերմունք կար որպես նորաստեղծ երկիր դեմոկրատական ուղու վրա կանգնած եւ այլն եւ այլն այնտեղ շատ հետաքրքիր նաեւ աշխատանք էր ես ասում եմ ԵԱԿ-ն այդ ժամանակ գտնվում էր սաղմնային վիճակում ոչ միայն հայկական պատվիրակության եւ ընդհանրապես աշխատավոճի ես ասի Ադրբեջան չկար օրինակ հա թուրքերը այսպես իրենց ինչպես որ հիմա է հասկանում եք նույն ձևի նրանք այն ժամանակ էին աշխատում ես դրանից առաջ հանդիպում էի ունեցել Օզալի հետ հայկական պատվիրակության կազմում Եղել է Իստանբուլում մասնակցելու համար Սևծովյան համագործակցության պետությունների առաջի հանդիպմանն էր Արտաքին գործերի նախարարի, որին հաջորդեց նախագահների հանդիպումը եւ ստորագրությունները դրվեց, հա? Ռաֆին չգնաց եւ ես գնացի որպես Արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ։
ինձ արտաքին գործերի նախարար Չեթին կար, քուրդ, ես մի քիչ հեռացա կներեք, բայց սանք կապվում են, փոխկապակցված են, մոտեցավ մի օր եւ ասեց, գիտես, Օզալը նախագահ ուզում է քեզ հետ հանդիպել, եւ ինձ տարան ուրեմն Օզալի մոտ, ծանր հանդիպում էր, ես մտա նա մի քանի իր աշխատակիցների հետ կանգնած, գրեթե ասենց կիսա պտույտ կատարեց դեպի ինձ, չասեց նստեք, նույնիսկ չբարևեց ոտքի վրա, ինձ ասեց հետեւյալը, փոխանցեք Լևոն Պետրոսյանին, որ եթե չփոխեք ձեր դիրքորոշումը եւ չդադարեք պատերազմական գործողությունները Ղարաբաղում, եւ չդադարեք ձեր պահանջատիրական դիրքորոշումը իրագործել, զարգացնել, մասնավորապես ձեր սփյուռքահայերի միջոցով, ձեր գաղութների միջոցով, Թուրքիան երբեք եւ երբեք չի նորմալացնի իր հարաբերությունները Հայաստանի հետ եւ չի ճանաչի, չնայած արդեն ճանաչել էր, բայց խոսքը վերաբերում էր դիվանագիտականությունների, դիվանագիտական, եւ այդ ուրեմն հայտարարությունը անցել է 30 տարի, բացարձակապես չի փոխվել, ամենայն դեպս ես փոփոխություն չեմ տեսնում Թուրքիայի կողմից, ընդհակառակ ավելի է վատացել։ Իսկ կներեք, ինչ պատասխանեցիք պարոն Ավասարդյան, ձեր արձագանքը ո՞րն էր։ Ոչ մի բան, ասեցի այո, ես, որովհետև նա ինձ չհարցրեց դու ինչ ես մտածում, նա ինձ նույնիսկ չթողեց, որ ես բան հրավիրեցին դուրս, այսքան բան, իմ գրքի մեջ դիվանագիտություն կա այդ նկարը, հա, եւ ընդհանրապես այդ շրջանում կատարվում էր բաներ, որոնք նույնիսկ Ղարաբաղի հարցով զբաղնորդների համար հանելուկային էին։ Թերանում եղավ հանդիպում նախագահների 92-ի մայիս, զուգահեռաբար նաև հանդիպում արտաքին գործերի նախարարների հետ, Վիլայեթին էր այն ժամանակ արտաքին գործերի նախարարը, հա, որը մինչ այդ ես գիտեի մի քանի անգամ եկել էր Երևան, շփումներ էինք ունեցել, միասին բացեցինք Կապույտ մզկիթը, նա էր Ադրբեջանի ուրեմն դեսպաններ, ես էի, հա, Ղարաբաղ չկար, եւ Ռուսաստանի դեսպանը Թերանում դիտորդի կարգավիճակում, եւ մենք ստորագրեցինք այդ փաստաթուղթը, ըստ որի ուրեմն պետք է բանակցային գործընթացը ակտիվանար, եւ Իրանը պատրաստականություն հայտնեց դառնալ միջնորդ։ Այդ ստորագրությունից ամիջապես հետո մոտեցան, հրավիրեցին դուրս եւ ասացին, որ շարունակություն չի ունենալու այս հանդիպումը, իսկ այդ ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպում էր Վանի Ադրբեջանի նախագահի պաշտոնակատարի հետ, լավ գիտեք այդ շրջանը, եւ նա այնտեղ հայտարարել էր, որ չգիտի թե ինչ է կատարվել եւ ինչու է գրավվել կամ ինչպես է գրավվել Շուշին, եւ վերջացավ այդ ամբողջ միսիան, մեզ նստեցինք ինքնաթիռ եւ վերադարձանք, փաստորեն այդ փաստաթուղթը չծնված ուժ չունեցավ, եւ այդ միջոցառումն էր այդ, այսպես ասած, Իրանի կողմից նրան ցուցաբերած նախաձեռնությունը ոչ մի տեղ չհասավ։ Այսինքն կներեք ճշգրտող հարց տամ, մեր պատվիրակության համար պարզ էր թե ինչի ընթացք չի ունենալու, թե դա անկանխատեսելի ուղղակի անկանխատեսելի էր, Շուշին գրավեց, ինչպես գրավեց, գիտեք ինչ կա, ով որ չունի ինֆորմացիան, ընդհանրապես ոչինչ չգիտի։ Մեր պատվիրակությունը, ես որպես փոխնախարար, ես գաղափար անգամ չունեի, թե այնտեղ ինչ է կատարվում, որ նախնական գործողություններ են եղել անշուշտ, հա, չոր մի բան եղել է, եւ այդպես ես ուզում եմ ասեմ ձեզ, քանի որ հետաքրքրում է դիվանագիտության զարգացման եւ հայկական դիվանագիտության կայացման այդ ամբողջ խոհանոցը, ես ասեմ, որ շատ ծանր էր ընթանում դա, նախ կադրեր չկար բացարձակապես, ես որ Մոսկվայից եկա, ես որոշ բաներ ձեզ ասեմ, որպեսզի դուք կարողանաք եզրակացնել, թե ինչ քաղաքական, այսպես ասած, աստառներ կար այդ բոլորի տակ, ինչու էր այդպես լինում։ Երբ որ ես Մոսկվայից գալիս էի, ինձ հրավիրեցին,
եւ եկա որ աշխատեմ ես ինձ հետ բերեցի ոչ պաշտոնական ունեի ինկերներ մոսկվայում աշխատող որոնք ինձ օգնեցին եւ ես խնդրեցի ինձ տվեցին արտաքին գործերի նախարարությունում աշխատող հայ ազգի դիվանագետների ցուցակ դա 91 թվին էր հա եթե ասեմ կարող է չհավատաք 308 մարդ էր աշխատում Մոսկվայում Մոսկվայի արտաքին գործերի նախարարությունում նու տարբեր մակարդակներով տարբեր դեպքերում հասկանալի այնտեղ կային հայաստանից քիչ մարդ կար ընդհանրապես հայաստանից արտաքին գործերի նախարարությունում մատների վրա հաշված մարդիկ էին եղել որոնք պետք է անցնեին այդ ուսումնական այսպես ասած պրոցեսը փուլերը եւ ինչ եղավ այդ ցուցակը որ ես բերեցի 308 հոգու Ռաֆի Հովանիսյանն էր դեսպանը նախարար այդ ժամանակ ես տվեցի իրեն այդ ցուցակը եւ նա ասեց ես կուղարկեմ նախագահական ապարատ այդ ցուցակը որը շատ կարեւոր էր հասկանալու համար թե կադրային ինչ ռեզերվ կա դրսում կորավ ճակատագիր չունեցավ կորավ այդ ցուցակը կորավ հանգուցյալ Արման Կիրակոսյանը որ ինձ հետո շարունակեց երկար աշխատել արտաքին գործերի նախարարությամբ միշտ ասում էր ինչ եղավ այդ ցուցակը ես չեմ հասկանում ասենք ցուցակը կորավ նախագահական ապարատում ճանապարհին կորավ եղավ մի պահ որ արտաքին գործերի նախարարությունում հայտնվեցին ամերիկյան քաղաքացիներ ինչ էին աշխատող մի հատ N անունով Աննա այսինքն աղջիկ կար որը միջանցքով ցենց քայլում էր ես ասի Հայրսեն ասում եմ, որտեղ ես աշխատում, աղջիկ ջան, ինչ ես անում, ո՞տտես, մաչ, հայրեն չգիտի։ Հա? Հետո հաստիկային աշխատողի մասին ասում եմ, հաստիկային աշխատող, հետո մի հատ Մեթյու կար։ Ահա։ Այդ Մեթյուին արդեն անցած պատմություն է կարող եմ ասել, Երևանյան լեզով ափալ-թափալ հետո արգեցին։ Պարզվեց, որ հատուկ ծառայություններից է եկել է ուրեմն տեղավորվել արտաքին գործերի նախարարությունում։ Ամերիկյան հատուկ ծառայություններից։ Ամերիկյան, հա, ՑՌՈ-ից։ Եվ այսպեսի բաներ, հասկանում եք, Ռոզ, անունը Ռոզ էր, ազգանունը մոռացել եմ։ Ինչ էին անում այդ մարդիկ։ Ներողություն, Ռոզը, դե դուք խելոք տղա եք, եզրակացրեք, թե ինչ էին անում։ Այդ Ռոզը ուրեմն ամերիկյան դեսպանատան ուրեմն ռեզիդենտն էր, գիտեին դա։ Եվ նա ժամանակ առ ժամանակ հայտնվում էր արտաքին գործերի նախարարությունում եւ իր քաղաքացիների հետ 5 րոպեանոց խորհրդակցություններ էր անցկացնում։ Ես ես ասում եմ բաներ, որ ոչ մեկին մինչեւ հիմա չի ասվել եւ չեմ էլ գրել ես այդ մասին։ Բայց քանի որ 30 տարի է գրեթե անցնում է արդեն, նրանք իրենցից ոչ մի բան չեն ներկայացնում։ Պարզապես այդ ժամանակվա Հայաստանի ըստ երևույթին դեգերումներն էր Ռուսաստանի եւ Ամերիկայի մեջ։ Սա է, ես դրանով եմ դա բացատրում։ Ես ուզում եմ ասեմ, որ ի սկզբանե դրված էր այնպես, որ Հայաստանը Ռուսաստանի հետ չպետք է մոտ հարաբերություններ արտաքին քաղաքականությունում զարգացնի։ Այդ նախագահականի գաղափարախոսություններ արտաքին քաղաքականության մեջ նախագահականն էր դա, թե կառավարությունն էր ամբողջ, թե դրվածքն էր այդպես։ Չնայած Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք Ռուսաստանի հետ ստորագրվեց ամենակարևոր փաստաթուղթը եւ ինքը ընդհանրապես հարաբերություններ ուներ մասնավորապես Ելցինի հետ։ Ես դա գիտեմ։ Գիտեմ դեպքերի ուսումնասիրությունից, բայց այն ինչ որ ես ասում եմ, դա իրոք կար։ Պարոն Ավասարդյան, իսկ այդ որ ասացիք, եկել էին ԱԳՆ-ում եւ հաստիկային աշխատողներ էին։ Տեղեկություններ ունեք, միջև որ թվականը պահպանվեց այդ դեպքում։ Դե շատ քիչ դա եղավ, մի տարի ես երևույթին 93-ին այլ։ Ես գետո գնացի, նրանք շատ արագ գնացին այստեղից եւ դա ես նորից եմ կրկնում արտաքին գործերի կայացման, ինչպես ասում են, գրիմասներն է դա եղել, ծամածրությունները, ինչպես ասում են դա։ Բայց նման բաները Ռուսաստանի վրա միշտ թողել է հետք, հասկանում եք։ Ես հիմա կարող եմ մի ուրիշ օրինակ բերել։ Երբ որ այս իշխանությունը, իմ ներկա իշխանությունը եկավ կառավարման, ես չեմ ասի ով, ինչ, բայց բավական հայտնի
գործիչներից մեկը, որին ես գիտեի, հայ, այստեղ մեր այս նոր կառավարությունը ինձ ասեց, զանգարեց եւ հրավիրեց սուրճ խմելու։ Հանդիպեցինք, շատ հաճելի անձնավորություն է եւ հիմա էլ ես մեծ իրանկատմամբ համակրանք ունեմ, ասեց, քանի որ երկար աշխատել ես Ռուսաստանում, հա, գիտես ռուսական եւ ամբողջ ռեալիան քաղաքական գոնե այն ժամանակվա, հա, եւ արտաքին գործերի նախարարությունը գիտես, ինչ խորհուրդ կտայիր մեր ուրեմն կառավարության համար, ինչպես աշխատենք ռուսների հետ։ Ես ասի, գիտեք ինչ կա, ռուսական էսպիսի բան կա, ումոմ նի պանյաթ Ռասիու, ասեմ, Ռուսաստան շատ դժվար է հասկանալ, բայց Ռուսաստանի հետ աշխատելու համար անպայման պետք է իմանալ Ռուսաստանը եւ պետք է հասկանալ Ռուսաստանը, թե չէ ասի կունենա դժվարություններ։ Ես ուրեմն այդ ընկերոջը, որի հետ հանդիպեցի, պատմեցի հետեւյալը իրողություն, եւ դա այդպես է, հիմա ձեզ եմ պատմում։ Ես արդեն որ եկել էի Հայաստան եւ տեղավորվել էի այստեղ, հա, նոր սկսվում էր մեր նույնիսկ անկախության հռչակագիրը չկար եւ պարզ չէր, թե ընդհանրապես ինչպես է լինելու արտաքին գործերի նախարարությունը, ինչ կարգավիճակ պետք է ունենա, ռուսերն ինչ էին ուզում, նրանք առաջարկում էին մնալ ուրեմն ընդհանուր միութենական ապարատում, բայց դա ընդունելի բան չէր, որովհետեւ մեր ստատուսը մնում էր աներոթում կախված, դա ոչ դու կարող էիր դեսպանություն ունենալ, մի խոսքով, ասենք բան։ Եվ ես մի առիթով գնացի Մոսկվա, դերից բաներ ունեի, իրեր ունեի բերելու, այդ ընտանիքս այնտեղ էր, ինչեւ հիմա էլ տղաս այնտեղ է ապրում, իմ կրտսեր տղան, այնտեղ է ծնվել, մեծացել, մեծ տղաս Ամերիկայում է, այդ մասին կխոսենք։ Եվ այնտեղ չեմ կարող ազգանուն մտալ, չեմ ասի, այն ժամանակ ինքը բավական բարձր ուրեմն պաշտոն էր արտաքին գործերի նախարարություն, բայց մենք 6 տարի աշխատել էինք մի երկրում խորհրդային դեսպանությունում եւ ընկերական հարաբերություններ ունեինք, ընտանեկան, մենք իրենց տուն ճաշելու, եւ այդ ուրեմն դիվանագետը շատ լավ դիվանագետ էր, եւ մի պահ նրան նույնիսկ ուզում էին ուղարկել Հայաստան, հետո չգիտեմ ինչու չստացվեց, եկավ ուրիշ դեսպան, եկավ ինձ հարց տվեց, ասեց, մի երկու բառով բացատրի, Հայաստանը ուրեմն անկախացավան ուր է գնում, ինչ է Ռուսաստանի հետ, դե ասեցի, գիտես, մեր նախագահը, մեր ընդհանրապես արտաքին քաղաքականությունը ամեն ինչ անում է, որպեսզի մենք պահենք ուրեմն հավասարակշռությունը Ռուսաստանի եւ արևմուտքի մեջ, ասում է, դու եկել ես այդտեղ ինձ ռոպագանդա անելու, ասում է, ես քեզ հիմա ուզում ես մատների վրա բացատրեմ, թե ինչ եք անում դուք, ասի, բացատրի տեսնեմ, ձեր մինիստրը, ասում է, ձեր նախարարը ով է, ասում եմ, Ռաֆի Հովանիսյան, հա, ամերիկացի, ասում եմ, ամերիկացի, իրա խորհրդականն ով է, ասում, ասեցի, դիվանագիտական խորհրդական, ասեցի, Ժիրայր Լիպարիտյանը, գիտես Լիպարիտյանը որտեղից է, ասում եմ, Միացյալ Նահանգներից, ասում եմ, ավելի բաներ կարող եմ ասել, չեմ ասում, ինքն է ասում, դու որտեղից ես, ասում եմ, ես էլ Մոսկվայից, եթե հավասարության նշան կա, դու էլ լինեիր երկրորդ, ասում է, այսպես ասած, խորհրդականը, երկրորդ դիվանագիտության գծով Մոսկվայից, այդ ժամանակ, ասում է, իս հարցը ոչ իմ մոտ կծակեր, ոչ էլ մեր ուրեմն ղեկավարության մոտ կծակեր, ես այս բանը պատմեցի, ասի, գիտեք, այսպիսի բան է եղել, դուք նկատի ունեցեք, բայց անտեսվեց, դե հիմա արդեն տեսնում եք, անտեսվել է, չի անտեսվել, ովքեր են նշանակվում, այսպես ասած, առանցքային բաներում, սա արդեն այլ խոսակցություն, այնպես որ ամեն բան ունի իր պատճառները եւ հետևանքները, հենց այնպես ոչի բան չի լինում։ Այսպիսի պրակտիկա կա, երբ դիվանագետները հաճախ հայտարարություն են անում, հետո աղմուկը բարձանում այդ հայտարարության շուրջ եւ այդ ամեն ինչը հանդարտեցնելու համար ասվում է, որ դա անձնական կարծիք է եւ ոչ թե պետության կարծիքը, առհասարակ սա ի՞նչ պրակտիկա, այսինքն դիվանագետը պատասխանատու չի, այդպիսի պրակտիկա գոյություն չունի,
կա։ Դա մտածածին բան է, իհարկե։ Դիվանագետ դեսպանը, դեսպանը չի կարող մի քայլ ոչ աճ գնալ, ոչ ցախ գնալ, հա։ Եթե դա չի համապատասխանում իր ամիջական, ամիջական ղեկավարի նախարարի եւ ավելի բարձր ծորաբար դեսպանը ներկայացնում է վարչապետին դիրքորոշմանը։ Հիմա այստեղ սկսվում է մի շատ բարդ խնդիր դիվանագիտության մեջ, որը կոչվում է լոյալության, լոյալության գործոն։ Ինչ որ ես ասացի, եթե դու պիտի անես եւ պետք է անես, դա քո լոյալության գործակիցն է։ Դու չես կարող չանել այն, ինչ որ, ինչ որ ուրեմն դու պետք է անես, երբ որ քեզ ասվում է։ Բայց կան դեսպաններ եւ կան դեսպաններ։ Կա դեսպան, որը կուրորեն կարող է անել այն, ինչ որ իրեն ասվում է, հա։ Նույնիսկ չհասկանալով, թե ինչ է անում։ Ժուլ Կամբոնը, հայտնի ռեֆորմատոր ֆրանսիացի, նա ասում էր, կան դիվանագետներ, որոնք պատվավոր փոստատարներ են եւ դառնում են փոստատար, եթե դիվանագետը ուղեղը չի աշխատեցնում եւ չի անցկացնում այդ բոլորը իր անալիտիկ ապարատի միջոցով, ասելու, հասկանալու համար, թե ինչ է կատարվում եւ փորձելու համար շտկել այն, ինչ որ չի կարողանում կամ սխալ է անում իր ղեկավարությունը, որը չի բխում իր երկրի շահերից, նա այլևս դիվանագետ չէ, նա պարզապես չինովնիկ է։ Մեծ մասամբ այդպիսի մենք ունենք դիվանագետներ, որոնք բացարձակապես չանել որևէ մի քայլ, ինչպես արդեն ասեցի, իսկ ինչ որ ինչ վերաբերում է, որ աղմուկ է բարձրանում, այո, նման բաներ լինում են։ Նման բաներ լինում են եւ այդ դեպքում կամ դիվանագետը պետք է կարողանա համոզել իր ղեկավարությանը, որ ինքը ճիշտ է եւ դա բխում է իր երկրի շահերից կամ նախագահներ սխալ այս դեպքում, որը գրեթե անհավանական բան է, հա, կամ նրան հերացնում են, կամ եթե դիվանագետը ինքը սկսում է խախտել լոյալության կանոնները, այդ դեպքում եթե նա իրեն հարգող մասնագետ է, պրոֆեսիոնալ է, նա ինքը հեռանում է։ Շատ լավ, հիմա դիվանագիտական լոյալությանը հակառակ կողմից գանք։ Ես հիշում եմ, որ 2008 թվականի մարտյան իրադարձություններից առաջ փետրվարին Հայաստանում մի խումբ դեսպանների անունից ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ ուղերձ եղավ։ Հիմա հարց, եթե մենք խոսում ենք այս կոնտեքստում լոյալության մասին, դիվանագետը վարչակազմին է ծառայում, թե պետությանն է, այդ լոյալության սահմանը կոնկրետ էս մեր դեպքով որտեղ էր, ընդ որում օրերս էլ նման պրակտիկա Բելարուսում եղավ։ Հա, եղավ, հա, կարծեմ Իսպանիայի։ Գիտեք ինչ կա, սրանք դիվանագիտության այն բաց ուրեմն կետերն են կամ բծերն են, որոնք առ այսօր բոլոր համաշխարային մասշտաբով հանդիսանում է բանավեճի եւ անհասկացողության եւ հաճախ կարծիքների բախման առարկա։ Սա շատ շատ կարեւոր բան է, որ առ այսօր ես ամբողջ մի երկար տարիներից զբաղվում եմ այդ հարցով, հա, եւ մինչեւ հիմա դրա պատասխանը դեռ չունեմ։ Տեսեք, կարող եմ կոնկրետ օրինակներով վերցնել։ Վարչական աշխատող է, թե պետական աշխատող է, այն դիվանագետ է, այն դեսպանն է կամ այն դիվանագիտությունն է արժեքավոր, որը հնարավորինս շատ ներգրավված է պետական կառավարման գործընթացում։ Չնայած միտքս կարողանում եմ հասկացնել, այսինքն կա արտաքին գործերի նախարարություն, հանձինս նախարարի եւ ամբողջ մեծ ապարատ, ոնց որ մեր մոտ 300 հոկյանոց մարդ է նստած։ Արդյոք դեսպանը Ա մասնակցում է երկրի կամ ընդհանրապես համաշխարհային մասշտաբով աշխարհակաղակական խնդիրների ուսումնասիրման եւ վերլուծմանը կառավարության շրջանակներում մեկ արդյոք մասնակցում է իր երկրի արտաքին գործերի քաղաքականության առաջարկություններին մշակմանը եւ կիրառմանը, այսինքն նա իր ձայնը ունի այնտեղ, թե ոչ, նա կարող է ձեռքը խփել սեղանի եւ նախագահին ասել, գիտես ինչ կա, մի արա դա, եթե դա արեցիր, սա այսպես կլինի։ Դա մատների վրա կարող է հաշվված դիվանագետներ են եղել, որոնք ըստ էության կարող են մտնել դիվանագիտության պատմության մեջ։ Չկա նման բան։ Դիվանագետները, ինչպես պրուսներ ասում, ձանձրալի են, ինչպես աշնանային անձրև։ Դրանք չինովնիկներ են,
վերևից ներքև, որոնք մտածում են ինչ անեն, հանկարծ իրենց գլխից մի մաս չպակասի, հանկարծ նրանք հետ չգան, հանկարծ իրենց ուրեմն Արտասամանյան գործողումը այդ մասին էլ Արտասամանյան գործողումը չընդհատվի, չընդհատվի, հա, այդ մասին կխոսենք հիմա, այս կոնկրետ օրինակի երկար են խոսելու, այս օրինակի պարագայում լոյալության, դուք ասեք, բան հարցրեցիք, կոնկրետ այդ հարցին պատասխանեմ, ինչ որ կատարվես, տեսեք, երեք դեպքում դեսպանին զրկում են իր կոչումից, առաջինը մեռավ, գնաց մարդը չկա, երկրորդը խելագարվեց և երրորդը խախտեց լոյալություն։ Հիմա, երբ որ Ռոբերտ Քոչարյանը զրկեց դրանց, որի տակ է դա մտնում, չկարողացան բացատրել, հասկանում եք, հա, չկարողացան բացատրել, թե ինչու դա եղավ։ Ձևականորեն նա կարող էր հայտարարել, որ և Սիոյոթին հայտարարվեց, և Վարդանը ստեղ իհարկե շատ վատ դեր խաղաց, որ դուք ուրեմն մի դիրքորոշում եք, ինչու կարծեմ մի թուղթ էին ստորագրել, ուղերձ էին հղել, այո, ուղերձ էին ստորագրել, ես ձեզ զուգահեռ օրինակ բերեմ, երբ որ ասում են Ռուսաստանը ավտորիտար երկիր է, ես կարող եմ օրինակ բերել, որ Գեկաչեպեի ժամանակ ոչ մի դեսպան, որոնք կանգնեցին այդ ուրեմն շարժման կողքին, ոչ մեկին չզրկեցին, դիվանագետի դեսպանի, ես ընկերներ ունեմ, որոնք մասնակցել են այդ բանին, եղել են այնտեղ, և ես կարծում եմ, որ նրանց առնվազն պետք է հեռացնեմ, դա չեղավ, հետ կանչեցին ճիշտ, սա, եթե նորմալ պետություն լիներ սա, կկանչեին, կասեին, միակ բացատրեք, թե ինչու եք դուք այդպես կարծում, կամ ինչու այդպես եղավ, որովհետև այդ մարդկանց, որոնց զրկեցին կոչումից, դրանք բոլորն էլ բարձր պրոֆեսիոնալներ էին, որոնցից մեկը դժբախտաբար վերջերս ուրեմն վախճանվեց, հա, սա ուրեմն այդ դեպքի կապակցությամբ, դուք մի ուրիշ բան էլ ասում եք, այսինքն լոյալության խախտում այնուհանդերձ կա, եթե ձեր ասացի տրամաբանությամբ շարժվենք, այսինքն ներքաղաքական պրոցեսների վերաբերյալ դիվանագետները կարծիք են հայտնում, ես մենք գործունենք լոյալության սահմանագծի հետ, այդուհանդերձ խախտում կա, ոնց հասկացա ձեր, իհարկե կա, գիտեք, դիվանագիտությունը շատ լուրջ արվեստ է, տեսեք, դեսպանը ստանում է ցուցում այցելել արտաքին գործերի նախարարին կամ ծայրագույն դեպքում նախագահի երկրի և բացատրել այս հարցի շուրջը դիրքորոշումը և մանրամասը նախ հաճախ լինում է գրավոր, դա գրավոր դու դնում ես նախագահի առաջ, նոտայի կարգով կամ բան, եթե խիստ հարց է, և դրանից հետո բացատրում ես, եթե դու համաձայն չես, տեսեք, ես ասեմ լուրջ դա նկատի ունեմ, եթե դու համաձայն չես քո պետության նման ուրեմն հայտարարության կամ դիրքորոշման հետ, հա, դու չես կարող չներկայացնել, բայց կան դիվանագետներ շատ ուրեմն փորձառու դիվանագետներ, որոնք արքա անգամ ոչ վերբալ հաղորդակցության ճանապարհով հասկացնում են, մի միմիկայի միջոցով կարող են իրենց վերաբերմունքը դնել իրենց խոսքի մեջ, և ոչ ոք չի կարող նրան ասել, անգամ հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, որոնք անընդհատ նստած են դիվանագետների վրա, չեն կարող ասել, որ դու լոյալությունը խախտեցի, ես կատարել եմ այն ինչ որ, կամ հակառակը, կարող է մի հիմարություն դու անցկացնես այնպես, որ ապացուցես, որ դու ես ճիշտ, քո երկիրն է ճիշտ, լոյալությունը շատ բարդ հոգեբանական երևույթ է, ես ամբողջ մի տեսությունն եմ դրա հետ զարգացած, դրա կապակցությամբ, և լոյալության խախտում կա, որը պարզ չէ արտաքին գործերի նախարարության, նա չգիտի, դա, բայց աստիճանաբար խախտելով լոյալությունը, հա, դեսպանը, դիվանագետը անցնում է բոլորովին հակառակ կողմը, և նա փոխում է իր վերաբերմունքը իր երկրի նկատմամբ, ի օգուտ դեսպանընկալ երկրի, այստեղ տեղի ունենում շատ հետաքրքիր մի երևույթ, որը կոչվում է ադապտացիա, որը ունի իր աստիճանը, հա, որ այդ աստիճանից անցնել այն կողմ նշանակում է, դու արդեն քո երկրի համար ոչինչ չես սկսում անել, և հակառակն է սկսում, հասկանում եք, դուք սկսում եք աշխատել այն երկրի համար, և հատուկ ծառայությունները շատ լավ գիտեն, այն երկրի համար,
որտեղ դու գնացել ես որպես դեսպան, դա կոչվում է արդեն լոկալիտիս ամերիկա, այսինքն դա երբ որ դեսպանին հավաքագրում են հատուկ պարտադիր չի հավաքագրել, դա ծայրահեղ աստիճանն է, դիվանագետին հաճախ այդպես անում են, դա պարտադիր չէ, նա սկսում է ակամայից կամ ակամա թե ակամա սկսում է սիրել այդ երկիրը, որ ավելի պետք չէ սիրել, հասկանում եք, օտար երկիրը երբեք չի կարելի այն աստիճան սիրել, պետք է սիրես իհարկե, եթե չսիրեցիր դու չես կարող աշխատել այդ երկրում, անպայման պետք է, անգամ եթե այդ երկիրը այնպիսի երկիր է, որ չես ընդունում դու, դու պետք է լավը գտնես այդ, բայց լինում է եւ հակառակը, ամերիկացիներ դա կոչում են լոկալիտիս, այսինքն տեղական պայմաններին ադապտացվել այն աստիճանի, որ մոռանալ այն խնդիրների կատարման անհրաժեշտությունը, որը դրված է քո առաջ։ Մենք ունենք հիմա այդպիսի պրակտիկա։ Գիտեք, ես դժվարանում եմ ասելու, որովհետև դա նուրբ հարց է, բայց սա ունի շատ պարզ մի բացատրություն։ Դուք ուշադրություն դարձրել եք արդյոք, թե քանի տարի են ամերիկյան դիվանագետները, դեսպանները, քանի տարի են աշխատում որպես դեսպան։ Երկար։ Սխալվում եք, 4 տարուց ավել ամերիկյան նույն տեղում, հա, նույն տեղում երբեք նա չի աշխատում, ինչի համար, որ չունի այդ թակարդը, իսկ հիմա ձեր հարցին եմ պատասխանում, մենք ունենք շատ ոչ բարձր բարոյակամային հատկություններով Իվանով, Պետրով, XY չեմ կարող ասել, որը նստած է մի երկրում 10 տարի, 20 տարի, ինչ է կատարվում այդ մարդու հետ, Հայաստանն էլ ապրելու տեղ չի կոպիտ ասած, սա չկա, նա չկա եւ այլն եւ այլն։ Պատասխանեցի ձեր հարցին։ Իսկ ձեր աշխատանքային ժամանակատվածի ընթացքում, ձեր դիվանագիտական ծառայության ընթացքում հավաքագրման փորձ եղել է թե ոչ։ Եղել են։ Ձեր նկատմամբ։ Իմ նկատմամբ եղել է սովետական տարիներին։ Շատ վաղ։ Երբ որ որտեղ էիք դեսպան։ Երբ որ Աֆրիկայում էի աշխատում, նոր էի եկել որպես թարգմանիչ, ֆրանսիացիները կոպիտ ասած նստեցին իմ վրա, շատ լավ մարդիկ էին միջայլոց, հյուպատոսը, բան, ուտող, խմող, ես ֆրանկոֆոն եմ, ֆրանսերեն այն ժամանակ ամենայնպես չէր տարբերվում, ֆրանսիացի եմ թե ֆրանսիացի չեմ, եւ որոշ ժամանակ, սա շատ վաղուց 60-ական թվականների վերջի դեպքեր եմ ես ասում, եւ մի օր շատ բան խոսակցության մեջ որոշ, ուրեմն Ռիկարդո խմելուց հետո ինձ ասում է, կուզես գնալ Ֆրանսիա, ասի հա Ֆրանսիան լավ երկիր է, կուզեմ գնալ, ասի բայց ինչ, ոնց է պետք գնամ, ոչ մի բան, ասում է կգնաս պարզապես այնտեղ կնոջդ, այն ժամանակ մի երեխա ունեի, ասես քեզ ոչ մի բան պետք չի անել, դա գիտեք որ շրջաններ զնհալից հետո սկսեցին շատ կոպիտ ասած փախչել պետական աշխատողների, թե նաև արտաքին գործերի նախարարությունից, իսկ դուք հասկացել եք որ դες փորձում են հավաքագրել, հա, եւ ասեց, ասի բայց ինչ է պետք անել, դե մենք կօգնենք աշխատանքով, բանով, այնտեղ ամեն ինչով, բայց ասեց դու մի երկու հատ ելույթ պետք է ունենաս, ասի ինչքան վատ է խորհրդային միությունը եւ ինչքան լավ է Ֆրանսիա, նո ասում է այդպես, այդ ձևի չէ, ասես մոտավորապես չէ, այդքան կոպի չէ, բայց մոտավորապես այդպես, հա, հիմա ասի ես կմտածեմ, հիմա տեսեք ին վիճակը, նման իրադրության մեջ խորհրդային արտաքին գործերի նախարարության բանով, այսպես ասած չգրված ինստրուկցիաներով կամ գրված, ու ամիջապես պետք է գաս եւ զեկուցես, բայց զեկուցել նշանակում է ամիջապես 24 ժամ քեզ նստասում ու ուղարկում են ավարտել այդտեղ ծառայությունը, դե դրանից հետո հայտի չէ թե ինչ կլինի, հիմա մնալ այնտեղ կարող է այդ բանը շարունակի քո նկատմամբ, քնա չադ նուրբ է արվում, մի խոսքով ես առաջի եւ վերջի անգամ երևի խախտել եմ բոլոր տեսակի ինստրուկտաժները եւ չեն ձեկուցել եւ պարզապես դա անցավ ու գնաց, դա միակ դեպքն է եղել, որ իսկ երբ որ արդեն այս մեր տարիներին բան ինձ առաջարկներ եղել, օրինակ ավստրացիները ոչ թե հավաքագրելու բանի առումով, երբ որ ես գալու էի հետ, որտեղ ինձ միշտ ափալ-թափալ են ուղարկել, էլի այդ լոյալության եւ լոկալիտեսի խախտման կապակցությամբ, ինչ չեմ ասել, ինչ չեմ ասել, ինչ որ պետք է ասել եւ ինչ չեմ արել,
ինչ որ պետք է անեի, ինձ շատ բարձր մակարդակով ասի, եթե դուք ուզում եք, կարող եք մնալ Ավստրիայում որպես, ասենք, այնտեղ խորհրդական կամ բան, մենք կապահովենք ձեզ։ Դե վերջին հաշվով գիտեք ինչ կա, դա մարդուց է կախված, ես երբևիցե դա, իմ տղան արդեն ասի 30 տարի Միացյալ Նահանգներում է, եւ ես 20 տարուց ավել պետական ծառայության մեջ չեմ, հա, մեկ կամ երկու անգամ եմ եղել մի քանի շաբաթով, 5 տարի ես։ Մի հարց տամ, իսկ եթե օրինակ ձեր տղան շարունակել ապրել Ամերիկայում եւ դուք էլ դիվանագիտական ծառայության մեջ լինեիք Միացյալ Նահանգներում, չէ՞ կարծում, որ այդ հանգամանքը, որ ձեր տղան արդեն իսկ այնտեղ է ապրում եւ դուք դիվանագիտական ծառայության մեջ եք Միացյալ Նահանգներում, դա ձեզ լուրջ կաշկանդող հանգամանք էր լինելու։ Դե գիտեք ինչ կա, Հայաստանի պայմաններում, մեր կանոնադրություններում եւ բաներում այնքան ամփույթ են նման հարցերի նկատմամբ։ Ես հիմա չգիտեմ, եթե մտածեմ, կարող եմ գտնել, թե որ մեր դիվանագետի երեխան որտեղ ինչ գործ է անում արտասահմանում, կամ կարծեմ այդպիսի բաներ։ Այդ խստությունները իհարկե չկա, սա ամբողջ կախված է մարդու էությունից եւ բարոյական հատկանիշներից։ Հա, եթե դու պրոֆեսիոնալ ես, եթե դու նվիրված ես քո երկրին, դու երբեք չես անի բաներ, որ չկաշկանդիք ես, հա։ Օրինակ իմ մտքում երբևիցե, այսինքն, չի եղել բան, որ ես Հայաստանում չապրեմ, դա արդեն ուրիշ հարց է, դա իմ, այսպես ասած, կառուցվածքի հոգեկան խնդիր է, որ… Իսկ Մոսկվայում բնակարան ձեզ որտեղից։ Արտաքին գործերի նախարարությունից եմ ստացել։ Ես շատ լավ բանի մեջ էի այնտեղ, ինչպես ասեմ, լավ վերաբերվում կա, ընդհանրապես ես Ռուսաստանի նկատմամբ, ես միշտ ասել եմ, շատ մեծ համակրանք ունեմ, սեր ունեմ, ինչու համար, ես ձեզ երկու բառով բացատրեմ, Ռուսաստան ինձ տվել է արտակարգ լավ կրթություն, շատ լավ կրթություն։ Ես միայն ուսումնական բանանկատի չունեմ։ Գործը։ Ես աշխատել եմ դիվանագետների հետ, դեսպանների հետ, որը մեծ դպրոց է եղել ինձ համար։ Դիվանագիտական կրթությունը Հայաստանում մենք ունենք խնդիրներ այդ մասով, թե չէ։ Ոչ, բարձր մակարդակի չէ։ Կա դիվանագիտական դպրոց, կա, հիմա էլ կարծեմ կա Հաբանում, արտաքին գործերի նախարարությունում, որը Եվրամիության կարծեմ հողերով է բացված, ես գիտեմ ծրագիրը այնտեղ, այնտեղի թերությունը գիտեք որն էր, ես Վահեին ասել եմ, որ ինձ շատ եմ սիրում, տնօրենը այնտեղ խելացի տղա է, դեսպանի մակարդակով, ասեց, գիտեք ինչ կա, դուք չեք կարող լադվանագետներ պատրաստել, ինչու եք այդպես ասում Արման Գարնկեիչ, ասեց, գիտես ինչ կա, եթե դիվանագետը չգիտի իր երկիրը, նա չի կարող լավ դիվանագետ դառնալ։ Տեսեք, երբ որ Վանին նշանակեցին, մեծություն է, չէ՞, որի առաջ ես խոնարհվել եմ միշտ, Շարլ Ազնավուրը, Շարլը իմ կուրքն է եղել, թարգմանել եմ իրան, անձամբ ծանոթ եմ եղել, բայց ես ասի, եւ իզիս նեղաց են ասի, Շարլին սխալ եք նշանակել, Շարլին չի կարելի նշանակել դեսպան, որտեւ նա չգիտի Հայաստանը, նախ պետք է քո երկիրը շատ լավ իմանաս, հա, քո երկրի, այսպես ասած, եւ լավը եւ վատը, ցավերը եւ կարիքները, որպեսզի դու կարողանաս այդ երկիրը պաշտպանել եւ աշխատել այդ երկրի համար, հա։ Հիմա ձեր խոսքս վերջացնում եմ, այդ ուրեմն դպրոցում մի հատ Հայաստանից մասնագետ չկար, որպեսզի ուրեմն այս կամ այն առարկան դասավանդեր, ինձ այնտեղ առաջարկել էր նույն Վահեն, որպես ես դիվանագիտական ծառայություն կարդամ, Նալբանդյանը չէր համաձայնել, ասել չէ, ոչ մեկը մերոնցից, ոչ մեկը այստեղ ոչ չպետք է լինի, Ճապոնիայից վերում էին դասախոս, որպեսզի այստեղ դիվանագետ պատրաստեն։ Այդ դեպքում իմ տրամը, իմ հարցը հենց տեղից էլ բխում, այդ դեպքում հայ դիվանագետը աշխարհին Հայաստանի ու հայերի մասին ինչ պետք է պատմի։ Ոչ մի բան, կամ կիսատ պրատ կարող է պատմել։
Մենք եւ Իսրայելը պատմական ճակատագրերի առումով շատ նման ենք, բայց մեր հարաբերությունները օրինակելի լինելուց մեղմ ասած հեռու են։ Երկու ժողովուրդներին տարածաշրջանում ի՞նչն է խանգարում գոնե նորմալ բարեկամություն անել։ Մեր սխալները առաջին հերթին խանգարիչ հանգամանքները կողքից, մասնավորապես հիմա ես նկատի ունեմ Ադրբեջան, որը շատ ակտիվ աշխատում է այդ ուղությամբ, հա։ Եվ նորից եմ կրկնում, առաջին սխալը դա նա էր, որ դեսպանություն չբացվեց, դա Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք էր, եղավ, հաստատվեց դիվանագիտական հարաբերություններ, բայց դեսպանությունը չբացվեց։ Ինչ էր պատճառը, որ չէր բացվում։ Դեռ բացատրվեց այն բանով, որ մեզնից կնեղանան արաբները, մասնավորապես ուրեմն Իրանը, հա։ Դա իհարկե սխալ մեկնաբանում էր, ճիշտ չէր և չէր բխում մեր շահերից։ Հիմա փորձ կատարվում է, այն առումով, որ հասկացվել է, որ մենք անպայմանորեն պետք է նորմալացնենք հարաբերությունները տարբեր խնդիրներից ելնելով, այդ թվում նաև մտնելու համար մատի և մատանու արանքը, ինչպես իրանցիներն են ասում, Իրանի և Իսրայելի և Ադրբեջանի արանքը։ Այսինքն դա կարևոր է մեզ համար։ Շատ կարևոր է, որովհետև այնտեղ կան խնդիրներ, որոնց վրա մենք անպայման պետք է աշխատենք։ Ես նկատի ունեմ այն, որ նույն ուրեմն Ադրբեջանից, որը 5 միլիարդի զենք է ստանում բանից, առնում այսօր, երբ որ իրենց ասում ես, ես շատ եմ խոսել իսրայելցիների հետ, հրեաների հետ, դե ասում ա դուք էլ բանարի, ձեզ էլ կվաճառենք։ Այսինքն պատրաստակամություն կա։ Բայց ինչա, ինչումն է բանը, Իրանը, բանը, Ադրբեջանը հետախուզական գործունեություն է ծավալում ռազմական ի օգուտ Իսրայելի ընդդեմ Իրանի, Իրանը դա լավ գիտի։ Եվ այնտեղ պոտենցիալ հնարավորություններ ունի, աերոդրոմներ կան, որտեղից նրանք կարող են հանրայության դեպքում ինքնաթիռներ ուղարկել Իրանի տարածք։ Ես շատ մոտ կանգնած եմ եղել այս սկզնական շրջանում դիվանագիտական փափուկ ուժի, այսպես ասած, հանրային դիվանագիտության շրջանակներում և Իրանի հետ, Իրանի դիվանագետների հետ եմ կոնտակտեր ունեցել և Իսրայելի ներկայացուցիչների հետ ոչ պաշտոնական։ Ես բացատրել եմ իրանցին և իրանք նորմալ են դա ընկալել։ Իրանում նորմալ են։ Այսպես դեսպանատան և հենց Իրանում նորմալ են ընկալել, որ ասվում է հետևյալը, գիտեք ինչ կա, հասկացեք մեզ, մենք երրորդ պետության դեմ ոչինչ չունենք, Իրանը մնում է իր ամենամեծ բարեկամը, Իրանը մնում է համար մեկ ուրեմն գործընկերը, բայց կա այս հարցերը, որոնց նկատմամբ մենք չենք կարող և պետք չէ, որ մենք բանենք։ Եվ նրանք, իսկ ինչ որ այդտեղ հիմա եղավ վերջերս այնտեղ ցույցեր բաներ, դա ամբողջ կազմակերպված է և բավական ակտիվ և շարունակում է կազմակերպել Ադրբեջանի, հիմա էլ Թուրքիան է մտել դրա մեջ և դա Իսրայելում են նաև իրագործում։ Հասկանալի է, պարոն Ավասարդյան, եթե կարճ ամփոփելու լինենք, կորոնավիրուսը ինչ մարտահրավեր է նետել միջազգային կարգերին, post-covidian trend-ները հիմնական նկատելի են արդեն, թե դեռ վաղ է խոսել այդ մասին։ Սա բարդ հարց է և ես ուշադիր հետևել եմ և հիմա էլ հետևում եմ այնպիսի գործիչների կարծիքները և արտահայտությունները, ինչպիսին Քիսինջերն է, օրինակ։ Քիսինջերը այն կարծիքին է, որ սա կարող է բերել երրորդ համաշխարհային պատերազմ, և որ մի ժամանակ ասվում էր, որ ընդհանրապես պատերազմը բացահայտ է, հավանականությունը քիչ է։ Իմ կարծիքով այսօրվա դրությամբ ինչ-որ տեսնում եմ և ինչ-որ շարունակվում է, տեղի է ունենում խորքային աշխարհաքաղաքական փոփոխություններ։ Սա նոր աշխարհակարգ է ստեղծելու և ըստ որում պետք է հեռացվի արտաքին քաղաքականությունը, պետք է հեռանա գլոբալիզացիայի խնդիրներից, հակառակ պրոցեսը, որը իր հետ բերում է ազգային, ուրեմն, էգոցենտրիզմ, հա, և դրա կոնկրետ օրինակները կան, ինտեգրացիոն, բոլոր գործընթացների դադարեցում կամ փոքրացում, բլոկների
առանձնացում կամ նոր բլոկների առաջացում։ Տրամագծորեն հակառակ ուղղությամբ։ Կարծես թե տրամագծորեն հակառակ, բայց ոչ ոք չի կարող ասել թե իրոք ինչ ճանապարհով կարող է գնալ։ Հայաստանը պետք է շատ խելոք լինի այստեղ կարողանալու համար ճիշտ կողմնորոշվել։ Ինչպես ավետարանում է ասում, լինել ուրեմն միամիտ աղավնիների պես թե այդպես թե խորամանկ խորամանկ ոչերի պես։ Ունենք պոտենցիալս ձեզ։ Ունենք, բայց կադրային կորպուսում չունենք։ Ես մեր կադրային քաղաքականությունը ինձ համար մնում է մեծ անելուկ։ Մարդիկ, ովքեր էլիտան ազգի, ովքեր կարող էին աշխատել, օգնել եւ անել, չկան։ Ասպարեզում չկան։ Բոլորովին նոր երիտասարդ ծերունդ եկել, փառք ու պատիվ երիտասարդներին, հա, բայց դե ուր կհասցնեն եւ ուր կհասնեն, հա։ Շատ կարճ, ինչով է գրավիչ մեր արտաքին քաղաքականությունը։ Կա, չգիտեմ, 3 կետ, որով Հայաստանը լինելով փոքր երկիր, տարբերվում է մյուս բոլոր փոքր երկրներից, որոնք անդեմ են, որոնք մեծ հարցերում վճռորոշ որևէ նշանակություն չունեն եւ այլն։ Մենք ինչ որ բանով տարբերվում ենք։ Չի մտածել այդ խնդրի նկատմամբ, բայց կփորձեմ հիմա ամփոփել։ Առաջինը, Հայաստանը պետք է կարողանա գոնե աշխարհին ապացուցել եւ ցույց տալ, որ առաջին քրիստոնեական երկիրն է։ Սա շատ կարևոր է, այ դրա վրա մենք չենք աշխատել երբևիցե։ Կարողանանք ապացուցել հենց Արցախի ենթատեքստում, որ խոսքը Արցախի մասին չի ընդանում այստեղ, որ խոսքը վերաբերում է թրքական ազգա հայ ազգի բնաջնջման քաղաքականությանը, ես դա ասում եմ արմենացիկ, որը ամեն ինչ անում է Հայաստանը վերացնելու համար։ Սա պետք է մենք բոլորին հասկացնենք եւ հասկանանք ինքնուրույն։ Սա մեկ։ Երկրորդը, ահռելի ինտելեկտի պոտենցիալ, որ ունի Հայաստանը, որ դժբախտաբար ծրված է եւ հնարավոր չի լինում իմի վերել այսօրվա Հայաստանի օրինակով։ Եվ այն ճակատագիրը, որը Ենիս ներկայացնում է, Սփյուռք ամբողջ աշխարհով ծրված, կարողանալ Սփյուռքի հետ աշխատել այնպես, ինչպես պետք է աշխատվի, ոչ թե վերել ինչ որ այնտեղ գլենդելի մի հատ հսկանում եք գործի, որը ապուշ ներողություն արտահայտյանս, որ ուզում է այստեղ մարդիկ բերել, բաներ անել, ճապոնացների բանանում Հայաստանում։ Չկա, կոնցեպտ չկա, հասկանում եք։ Մեր արտաքին գործերի նախարարությունը 30 տարվա ընթացքում ստեղծեց, նու կոնցեպտ չասենք, ասենք այնտեղ հայացակարգ, չկա։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, պարոն Նավասարդյան։